Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ 20-ամյա հղիկինը ամուսնու հետ խեղտամահ է արել իր մորը մեկ սենյականոց բնակարանին տիրանալու համար։ 20-ամյա Ալիսան դիմել է Երևանի կենտրոն եւ Նորք Մարաշ համայնքների դատախազին։ Մայրս հանկարծամահ է եղել, խնդրում եմ տալ դատաբժշկական փորձագետի որոշում։ Սակայն հենց նույն օրը մի քանի ժամ անց նույն 20-ամյա կինը խոստովանել է, որ ամուսնու 23-ամյա քերոփի հետ սպանել է մորը, որպեսզի տիրանա Երևանի կենտրոնում գտնվող մեկ սենյականոց բնակարանին։ Հաջորդ օրը ամուսինները մասնակցել են քնչական փորձարարությանը եւ մանրամասն նկարագրել են, թե ինչպես են կատարել սպանությունը։ Ամուսնու ցուցմունքից Ալիսայի հետ ծանոթացել է Մաշտոցի անվան համալսարանի մոտ։ Ընկերություն են կարել, ամուսնացել ենք։ Ալիսայի մայրը կտրականապես դեմ էր մեր ամուսնությանը, ես Ալիսային Տարասիսյան, հորս տուն։ Ալիսայի մայրը այդպես էլ չհաշտվեց։ Մի օր էլ իմացանք, որ բնակարանը կտակել է իր եղբոր տղային։ Եկանք Երևան, Ալիսային ես եմ առաջարկել, որ սպանենք մորը։ Համոզված էի, որ նրա մահից հետո բնակարանը կմնա Ալիսային եւ ինձ։ Ալիսայի ցուցմունքից ես քերոփին ասել եմ, ինչ ուզում ես, կարող ես անել։ Պատշգամբից վերցրել եւ նրան եմ տվել մի շիշ, որի վրա գրված էր Ռուսկայա վադա, մայիսի 19-ի ժամը 11-ին, երբ մայրս աշխատանքից վերադարձավ խոհանոցում հասկերանք։ Քերոփը թիկունքից մոտեցավ եւ շշով հարվածեց մորս գլխին։ Մայրս ճչալով ընկավ, ուշաթափողի նման շարժումներ էր անում։ Ես բռնեցի մորս ձեռքերը, իսկ քերոփը երկու ձեռքով բռնեց մորս վիզը։ Բութ մատներով սեղմեց նրա կոկորդը եւ խեղտեց, դա տևեց մեկ երկու րոպե։ Հետո ես բռնեցի մորս ոտքերից, քերոփը բռնեց նրա ձեռքերից։ Տեղափոխեցինք հյուրասենյակի բազմոցի վրա։ Ես անմիջապես հավաքեցի կոտրված շշի կտորները, դրանք թափեցի շենքի աղբանոցում։ Քերոփը ասաց մի երկու ժամով դուրս գամ ծխախոտ առնելու, ինձ պատվիրեց, որ կանչեմ հարևաններին եւ ասեմ, թե մայրս հանկարծամահ է եղել, ես զղջում եմ կատարածիս համար, խնդրում եմ ինձ ներել։ Այն հարցին, ինչու էր արյունոտ իր վերնազգեստի թիկունքի մասը, Ալիսան պատասխանել է. երևի քերոփը մորը սպանելուց հետո արյունոտ ձեռքը դրել էր մեջքիս, շորս արյունոտվել է, հարևանները հայտնել են, Հայկուշն ասում մեր, որ աղջիկը եւ փեսան իրեն կթույնեն կամ կսպանեն բնակարանի համար։ Երբ Ալիսան եւ մայրը վիճում էին, այնպես են աղմուկում, որ ամբողջ շենքը լսում էր։ Երբ մեծացավ, Ալիսա մորը չէր լսում, տանից փախչում էր, անբարոյական կյանք էր վարում։ Ես իմ երեխային արգելել էի շփվել նրա հետ, Հայկուշը դեմ էր Ալիսայի ամուսնությանը, պատճառաբանում էր, թե փեսան գյուղի տղա է, սովորաշի անմակարդակ է, չէր հաշտվում նրա հետ։ Ըստ հարևանների բուժքույր Հայկուշը բոլորին էր հասնում, երբ կանչում էին օգնել։ Պարզվել է, որ Ալիսան Հայկուշի հարազատ աղջիկը չէր։ Հայկուշը նրան որդեգրել էր, երբ նա 3 տարեկան էր եւ ապրում էր Ռուսաստանում։ Մայր եւ աղջիկ իրար նման չէին ոչ արտաքնապես, ոչ բնավորությամբ։ Հայկուշը 3-ամյա երեխային Ռուսաստանից Հայաստան բերելով պահել եւ մեծացրել էր որպես հարազատ երեխայի։ Միայնակ էր պահել ոչ հեշտությամբ, իրապական կապել էր որդեգրի դստեր հետ։ Հարևանների վկայությամբ Հայկուշը ամեն բան արել էր հանուն միակ երեխայի, սակայն ինչքան մեծանում Ալիսան, այնքան հեռանում էր մորից։ Հայկուշի վերջին հույզերը փլուծվել են, նա չէր կարողացել հաշտվել Ալիսայի այդ քայլի հետ։ Նա այլ հետաքրքրություններ ուներ, այլ ձգտումներ։ Որպես վերջին ճիկ դստերը ճիշտ ճամփին դնելու համար մայրը նրան ընդունել էր տվել Մաշտոցի անվան համալսարան։ Հայկուշն աշխատում էր անմռունչ, որ ուսման վարձը ժամանակին վճարի, աղջիկը դուրս չմնա։ Բայց Ալիսան սառն էր, մոր ջանքերը չգնահատող, հետո նա կապվել էր քերոփի հետ։ Հայկուշի վերջին հույզերը փլուզվել էին, նա չէր կարողացել հաշտվել Ալիսայի այդ քայլի հետ եւ կատարել էր իր համար ճակատագրական դարձած քայլը։ Հայտարարել էր, թե բնակարանը կգտակի եղբոր որդուն, եթե Ալիսան դարձի չգա, չվերադառնա մայրական տուն։ Ալիսան քերոփին չէր թողել, չէր վերադարձել։ Մայրը տունը կտակել էր եղբոր որդուն։ Ալիսան եւ քերոփը չգիտեն, որ եթե Ալիսան բնակարանի պատճառով մորը սպանի, կզրկվի այն ժառանգելու իրավունքից եւ շահադիտական դրդումներով մայրասպան դառնալով մնացել էին ձեռնունն այն։ Երբ Ալիսան սպանում էր մորը, ինքն էր պատրաստվում մայր դառնալ, նա հղի էր, գիտեր, որ 2-3 ամսից մայրանալու է։ Երևանի կենտրոն եւ Նորք Մարաշ համայնքների առաջին Ատյանի դատարանում քերոփը ամբողջ մեղքը վերցրել է իր վրա։ Նոր վարկած է ներկայացրել, թե Հայկուշին ինքն է սպանել։ Փոխադարձ վեճի ժամանակ սպանությունը նախապես ծրագրված չէր։ Դատարանում քերոփը ասել է, Հայկուշը ինձ սնող հայոյեց, ես հայր չունեմ, դրա համար էլ չհասկացա ինձ հետ ինչ կատարվեց, հիշում եմ, ստափվեցի,
տեսա, որ ձեռքերով խեղդում եմ նրան, երբ սթափեցի արդեն ուշ էր հայկուշը մահացել էր, Ալիսան ընդհանրապես տանը չէր, երբ եկավ ճչաց, ես նույնիսկ նրան խփեցի, որ հարևանների մոչը վազի։ Բայց դատական քննության ընթացքում ցուցադրվել է քնչական փորձառության ժամանակ նկարահանված տեսանյութը։ Ալիսան և Քերոպը փորձառության ժամանակ մանրամասն պատմել են, թե ինչու և ինչպես են սպանել հայկուշին։ Ի վերջո դատարանում նրանք ընդունել են իրենց մեղքը, խնդրել են իրենց հետ մեղ վարվել, հաշվի առնել, որ իրենց երեխան նոր է ծնվել։ Առաջին այցյանի դատարանում դատավճռի հրապարակման պահին նորածին երեխան ընդամենը 14 օրական էր։ Առաջին այցյանի դատարանը Քերոպին դատապարտել է 14 տարի ազատազրկման, որից 3 տարին բանտային ռեժիմով, Ալիսան դատապարտվել է 9 տարի ազատազրկման։ Վերաքնիչ բողոք էր բերել միայն Քերոպը, խնդրում եմ հաշվի առնել մեր երիտասարդ ընտանիքի հետագա ճակատագիրը, որը այժմ լավ բան չի խոստանում։ Եթե հնարավոր է մի քիչ մեղմացրեք պատշաճապը, շատ եմ զղջում իմ արարքի համար, սակայն զգում եմ, որ արդեն ուշ է։ Վերաքնիչ դատարանը Քերոպին դատապարտել է նույն 14 տարի ազատազրկմանը, բայց առանց բանտային ռեժիմի, Ալիսեի պատշաճապը մնացել է նույնը։ Ալիսան ոչինչ չէր էլ վիճակում, բացի իրենց բնակարանը ժառանգած քերորդու ներկայացրած 2000 դոլար հայցապահանջից։ Վերաքնիչ դատարան Ալիսան ներկայացել էր 2 ամսական երեխայի հետ, ուղեկցող ոստիկաններով շրջապատված։ Նա վերաքնիչ դատարանում ասել է, թաղմանը քերուս տղան 2000 դոլարի ծախս արած չի լինի, չեմ կարող ասել իրականում ինչքան է ծախսել, բայց որ ասում է, ինչ որ դուպից 1000 դոլարանոց դակաղ է արել, դա ճիշտ չի, այդքան ինքը չի արել, իմ պապայի թաղման ժամանակ նույնիսկ այդքան չի արել, շատ 1000 դոլար ծախսած լինի։ Հետո Ալիսան շրջվել և դատարանի դահլիճում նստած հարազատներին է դիմ, մեր տանն արդեն ապրում են, ասես մոտ օրերս տուն էր վերադառնալու, և ասես իրեն իրավունք էր թողել, որ մոր կյանքով փոխանակած բնակարանը երբևէ վայել էր։